Panal, Ampayman, Oregon, Mirgu Yerekan, Kam Amenakiçim, Ampayman, Hatudelut, Araç, Lavlvatven, Lvatven, Vuşte, Uhaki Zut, Mipokış, Çiritak, Pahel, Ayl Ocarov, Խոցելի խմբում հայտնվում են երեխաները, պայմանավորված նրանով, որ առավել շատ են լինում դրսում ու առնչվում տարբեր բակտերիաներ ծնող հարուցիչների հետ։ Երեխաների մոտ անձնական հիգիենայի կանոններ պահպանել շատ դժվար է։ Փոքրիկները կարող են ձեռքերով սողալ գետնի վրա, հետո ձեռքը տանել բերան և հետ ճանապարհով անցնի արեկային ինֆեկցիա։ Եղանակային փոփոխությունները նպաստել են նաև այս հիվանդության բնույթի ու տեսակների այլ հունով զարգացմանը, եթե նախկինում առավել շատ էին տարածված բակտերիալ բնույթի ինֆեկցիաները, ապա հիմա երկրակշռող վիրուսային բնույթի ինֆեկցիաներն են, որոնք առավել թեթև են ընթանում ու ապակինման համար բավարար է մեկ շաբաթյա ստացիոնար բուժումը։ Դա է հավանական էկոլոգիայի հետ է կապված, սննդամթերքի մեջ սնվելու սննդամթերքի տարատեսակներից է կախված, թե մենք ինչով ենք սնվում հիմնականում։ Այս տարի փաստ է, որ վիրուսային բնույթի առկայական ինֆեկցիաները շատ են, և մասնավորապես էնտերովիրուսային բնույթի առկայական ինֆեկցիաները շատ են։ Գյումրու ինֆեկցիոն հակատու բերկուլյոզային հիվանդանոցում այցերի պակաս չի լինում, սակայն հիվանդության բռնկում էլ չկա, բուժզննման արդյունքում պարզվում է, ինֆեկցիան առաջ է եկել անլվաս սնունդ օգտագործելու, լողավազաններում լողալու ու հիգիենայի կանոնները խախտելու պատճառով։ Ինֆեկցիաներ բնակիչները նաև բերում են հանգստյան վայրերից։ Եկել են, ասենք, դրսից, ասել են, որ մենք գնացել ենք ծով, ծովից երեք ենք վերադարձել, բայց արդեն երկու օր է հիվանդ ենք, եղել են իհարկե նման դեպքեր, ոչ մենակ ես տարի ամեն տարի է լինում է։ Սալմոնելիոզի, դիզենտերիայի հարուցիչ թե վիրուսներ, դրանք բազման մենջերի մեջ և կանաչերի մեջ հիմնականում, որից էլ երեխան լողացավ կամ մեծ ասը կարող է բարատել։ Փողոցում արևի տակ վաճառվող միրգ բանջարեղենը ժամկետաց սննդամթերքը ոչ հիգենիկ պայմաններում ու փողոցներում պատրաստվող ուտեստները լավագույն պայմաններն են ստեղծում տարբեր մանրերի զարգացման համար։ 30 աշչան ջերմության պայմաններում, երբ որ շոկ է, ուրեմն մթերքները ենթարկվում են որակական փոփոխության, եթե առավոտից մինչև ժամի 9-ից մինչև 4-ը 5-ը շուկան աշխատում է, այդ ամբողջ մթերքը վաճառվում է արևի ուղիղ ճառագայթների տակ։ Ու մարդկանց մոտ կարող են առաջանալ ստամոքսային խնդիրներ։ Գալիս են, լուծում ենք, ջերմում ենք, մենք երեք ծմերուկ ենք երել կամ
պատկերացնեն մեր ժողովուրդը, որ ծմերուկը եւ սեխը հողին են հողի մակերեսին են, չէ՞, աճում եւ նրանք լվացվում են, ջրում են, ավելի շատ դանկավոր են նրանց կեղևը եւ ոչ թե միջուկը։ Սակայն այս ոլորտում բաց թողումների միշտ կան, քանի որ դեռևս հստակ չէ, թե ով է վերահսկում ու կարգավորում փողոցային առևտուրը։ Ընդհանրապես խուսափեն, հնարավորինս խուսափեն փողոցային առևտրից։ Այն ամեն ինչ, ինչ որ վաճառվում է փողոցում, համարյա թե վերահսկողության տակ չի գտնվում, դուրս է վերահսկողությունից, մեր ծառայության կողմից էլ։ Այս պարագայում հասարակ բնակչին մնում է պահպանել զգոնություն տարատեսակ հիվանդություններից խույս տալու համար։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։